Ժողովուրդ, короче, թեմա ելալ նոր։ Մի մարդ գնում ա տան ամսի 31-ին, как раз նոր տարի օրը, մտնում ա խուխենը, ասում ա՝ կանանք մազերս, խուխե մազերը կտրենք, ասում ա՝ ախպեր, պիտի записаться լինես, тем более Новый год, намного заранее надо։ Ասում ա՝ брат, խուխեն գլուխը քիչուր ա, էլի, սենց թեթևախնի կտրենք։ Ասում ա՝ ախպեր, խուխեն գլուխը այնքան քիչուր ա, դրանից շատ է պրոբլեմներ կա, էլի, կտրելի ընթացքում։ Ինքը ավելի դժվար կարող անցնել, քան մեծը։ Ես գլուխ չեմ ընկնում, եթե այդ մարդիկ իրենց այդ պրոցեսը գլուխ են ընկնում, ոնց ա կտրելի ձևը, ինչքան շուտ կարան կտրեն, խնդրեմ եմ ինձ բացատրում դրա մասին, են ա տանը նստեն, իրանք մաշինկա յորոնեն կտրեն։ Խուխեն էդ ամենադժվար բանն ա։ Խուխեն հավես ավ պիտի քինաս, նես պիտի կտրես, որ խուխան լես չինի, որ ինքը վեշնի շարժվում ա, բան անում, պիտի նես կտրես, որ չոթկի տերն ա։ Խուխեն ստրիժկան ամենադժվար ստրիժկան ա։ Մեծը սուսպուս նստում ա, մենակ առաջն ա եշում։ Բայց քիչուր խուխան աշ, ցեխ, սենց այնքան թխում ա, բան անում, ներվերի դերակայում թա բաժակ կխենկյաս կոտրես։ Ну, շուտկա եմ ասում։ Так что վայրկյամը մտնում, ասում եք, խուխե մազը գլուխը քիչուր ա, մեծ ա, քիչուր ա, վերջը, դուք կտրեցիք, գիտլան եք, էլի, շուտ ա պրծնա, թա չէ։ Առայժմ այդքան։